Բանակի օրը հունվարի 28-ին Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կազմավորման 29-րդ տարեդարձի կապակցությամբ վարչապետ Նիկոլ Փաշինյանը այցելել էր ՊՆ, ուր հանդիպել էր զինված ուժերի բարձրագույն սպայակազմին։ Այդ մասին հաղորդագրություն էին տարածել Նիկոլ Փաշինյանի ելույթն ամբողջությամբ մեջբերելով, հայտնում է հրապարակը։ Պաշտպանության նախարարության աղբյուրները պատմում են, որ հանդիպումն ամենևին էլ հարթ չի եղել։ Ճիշտ հակառակը, հիմնական հանդիպումից այնուհետև փոքր կազմով նստած են եղել ղեկավարներից մեկի սենյակում և Նիկոլ Փաշինյանը մեղադրանքներ է հնչեցրել ուղված բարձրագույն սպայակազմին, պատերազմի մեջ պարտության հետ կապված, ինչից զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանը իր վրդովմունքն է հայտնել։ Նա հայհոյել է դուռը խփել և դուրս եկել սենյակից։ Նրա հետևից գնացել են համոզել ու հետ բերել։ Այդ ժամ սկսել է ելույթ ունենալ նախարարը Վաղարշակ Հարությունյանը, վարչապետի մոտ փորձելով ցուցադրել, որ տիրապետում է իրավիճակին։ Սկսել է սպառնալ, թե նման քայլերի համար կպատժի։ Այստեղ արդեն խոսակցությանը միջամտել են ներկա բարձրաստիճան սպաները, նրան հասկացնելով, թե տեղդ հանգիստ նստիր, դու ոչ մի բան չես որոշում։ Խոսակցությունը այնքան է սրվել, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ստանձնել է հաշտարարի դերը, խաղաղեցնելով և հարթելով իր իսկ հրահրած կոնֆլիկտը։ Բայց այս միջադեպը Փաշինյանը կուլ չի տվել, դրանից միանգամից հետո նա հրահանգել է քրեական գործեր հարուցել բանակի և պաշտպանության նախարարության ղեկավար կազմի հանդեպ։ Առաջինը զենքի մասով գործն է, այս շրջանում դեռ Դավիթ Գալստյանի, իսկ հեռանկարի մեջ պաշտպանության նախարարության մյուս բարձրաստիճանների նկատմամբ, հայտնում է լրատվամիջոցը։ Ղարաբաղյան պատերազմի հանգամանքների ռուսական քարոշչության պարտադրած վարկածի մասն է նաև ԱՄՆ-ի մեկուսացվածության մասին թեզը, նաև Մինսկի խմբի անգործության համատեքստում։ Մոսկվան մեղադրել է ԱՄՆ-ին այս հարցում, այդպիսով փորձելով արդարացնել իր սեպարատ համաձայնությունները Թուրքիայի հետ, այն բանից հետո, երբ ԱՄՆ-ն և Ֆրանսիան նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո հարցեր դրեցին Ռուսաստանի առաջ կարգավիճակի, օկուպացիայի, խաղաղապահների, Թուրքիայի դերի և այլնի մասին։ Մինսկի խմբի արևմտյան համանախագահների բարձրացրած հարցերը փլուզում էին ռուսական փրկչության և չեզոքության թեզերը, նրան դարձնելով հակամարտության կողմ, ավելին կողմն դեմ Հայաստանի, բացահայտելով կատարված հանցագործության մասշտաբը։ Այս ֆոնին հայկական շրջանակներում հարց է բարձրացվում, թե ինչու էր ԱՄՆ-ն, որը բավական ակտիվ էր ապրիլյան պատերազմի շրջանում և առաջարկել էր մոնիտորինգի մեխանիզմներ, որն ըստ էության Արցախի սահմանների ճանաչումն էր, այս անգամ անտարբեր։ Ավելին, ռուս հայտնի փորձագետի խոստովանությամբ ապրիլյան պատերազմը կանգնեցրել էր ԱՄՆ-ն, սպառնալով Արցախի միջազգային ճանաչմամբ։ 2020 թվականի սեպտեմբերին Արցախի դեմահաբեկչական պատերազմը ռուսական պլանի իրագործման երկրորդ փորձն էր, որը տապալվել էր 2016 թվականին։ Ինչ է կատարվել այս անգամ ԱՄՆ-ի դիրքորոշման հարցում, եթե հավատանք ռուս փորձագետի հայտարարությանը, որն անկասկած նաև Ռուսաստանի Դաշնության նմանատիպ դերը 2016-ին մաքրելու որոշակի երանգներ է պարունակում։ Պետք է նկատել, որ Ղարաբաղի հարցով Մինսկի խումբը միակ հարթակն էր մնացել, որտեղ ԱՄՆ-ն և Ռուսաստանը գործակցում էին հավասար սկզբունքով։ Միևնույն ժամանակ Ռուսաստանին հատկացված էր սև աշխատանքը ընթացիկ կառավարման առումով։ Ստատուս քվոն պահվում էր մի կողմից առկա կոնսենսուսի, մյուս կողմից մի շարք այլ հարցերում, այդ թվում խաղաղապահների կազմի վերաբերյալ տարաձայնությունների վրա։ 2020 թվականին այս հավասարակշռությունը խախտվեց։ Պատերազմի արդյունքում Պուտինն ու Ալիևը հայտարարեցին, որ հակամարտությունն այլևս չկա, կարգավիճակի հարցն էլ փակված է։ Միևնույն ժամանակ սա հնարավոր էր միայն հայկական պարտության դեպքում, այդ թվում ռուս խաղաղապահների ներկայությունը, ինչը բացատրում է Մոսկվա-Բաքու-Անկարա եռանկյունում համաձայնությունների և պատերազմի ելքի հարցը։ Պատերազմի հենց հաջորդ օրն այն ժամանակ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը կարճ և կծկտուր հայտարարություն արեց։ «Տեսնենք, կարող են կանգնեցնել, թե ոչ»։ Դա քարտ բլանշ էր Մոսկվային և Բաքվին։ Թրամփի ինտերվելուց ի վեր չէին դադարում խոսակցությունները, որ նա Կրեմլի գործակալն է և որ նրա վրա լուրջ կոմպրոմատներ կան ռուսական հատուկ ծառայություններում։ Դա չի բացառվում, նկատի ունենալով Թրամփի աշխարհիկ բուռն անցյալը, երբ նա միս Ամերիկա մրցույթի սեփականատերն էր և նկարահանվում էր հեռուստատեսային ֆիլմերում։
Միևնույն ժամանակ ռուս փորձագետներն ասում են, որ ԱՄՆ-ում իշխանության զսպման և փոխադարձ վերահսկողության խորքային պետության առկայության պայմաններում նախագահը չի կարող միանձնյա որոշումներ կայացնել, և Թրամփի ծառայությունները Մոսկվային հանգում էին տարբեր հարցերում առանցքային որոշումները մի քանի օրով ուշացնելուն կամ ձգձգելուն։ Այդ օպերատիվ ժամանակահատվածն էլ բավարար էր Մոսկվային որոշակի գործընթացներ սկսելու կամ անշրջելի դարձնելու համար։ Արդյոք Ղարաբաղում էլ տեղի է ունեցել նույնը։ Թրամփի այդ կծկտուր հայտարարությունը դրավկայությունը կարող է լինել։ Թրամփի հայտարարությունից 17 օր անց նրա պետքարտուղար Պոմպեոն հույս հայտնեց, որ հայերը կդիմանան հարցակումներին և միայն նոյեմբերի 9-ից հետո ՊԴՊ-ը բարձրացրեց հայտնի հարցերը Ռուսաստանի առաջ։ Պուտինն ու Էրդողանն անկասկած ընտրել էին այն ժամանակահատվածը, երբ դեռ Թրամփն էր նախագահը, բայց արդեն կաղ բադիկի վիճակում։ ԱՄՆ նոր վարչակազմը վերահաստատել է այդ հարցադրումները և հարց է, արդյոք հետևողական կլինի դրանց հարցում։ Հիմա դատական համակարգում փոփոխություններին ուղղված ցանկացած քայլ արդեն ուշացած չէ։ Այո, ուշացած է, պահը կորսվել է։ Ճիշտ պահը 2018 թվականն էր, երբ հեղափոխության ալիքի վրա եկած իշխանությունն ուներ լեգիտիմության բարձրագույն աստիճան և կարող էր իսկապես արմատական քայլերի միջոցով նոր որակ և շունչ հաղորդել դատական համակարգին։ Այսօր մենք ցավոք սրտի չենք կարող արձանագրել և հանգել հետևության, որ քաղաքական գործադիր իշխանության կամ մեծամասնության կողմից ձեռնարկվող քայլերը դատաիրավական համակարգում բարեփոխումների համատեքստում կտան իրենց ցանկալի արդյունքը։ Այդ փոփոխություններն անձինք են իրականացնում։ Ի վերջո անձն իր կերպարով, իր մասնագիտական փորձառությամբ, իր մարդկային նկարագրով, իր պրոֆեսիոնալիզմով ինքը պետք է ձեռնարկի և դառնա այդ փոփոխությունների լոկոմոտիվը։ Ես Գագիկ Ջահանգիրյանի դեմ ոչինչ չունեմ, նա պրոֆեսիոնալ ունակություններով օժտված իրավաբան է, բայց իր մասնագիտական գործունեության ամենանշանակալից հատվածում նա զբաղեցրել է առանցքային դատախազի պաշտոն։ Հիմա եթե այդ դատախազական մտածողությամբ օժտված մարդուն մենք տանում դնում ենք դատարանների բնականոն գործունեությունը, դատավորների անկախությունը երաշխավորող սահմանադրական մարմնի անդամ, որ նա ապահովի դատավորների անկախությունը, ես դրան կներեք չեմ հավատում։ Ես նաև չեմ հավատում Ռուբեն Վարդազարյանին, որը եկավ փոխարինելու Գագիկ Հարությունյանին։ Մենք այն ժամանակից պետք է հասկանայինք, որ այն փոփոխությունները, որոնց մասին խոսում է իշխանությունը, ընդամենը խոսակցության մակարդակի վրա են, որակական բովանդակային փոփոխություններ չեն կարող լինել։ Հիմա էլ դա չի լինելու, որովհետև որևէ մեկը կասկածի տակ չի դնում այդ մարդկանց մասնագիտական կարողությունները։ Ճիշտ հակառակը, կարող է Գագիկ Ջահանգիրյանն իր մասնագիտական գիտելիքներով ավելի մեծ արդյունավետություն ապահովել, բայց նրանից ակնկալել, որ մեր դատական համակարգը բնականոն կաշխատի և դատավորներն անկախ կլինեն, ես խիստ վերապահումներ ունեմ։ Խոսքս կհիշեք մեկ տարի հետո, ոնց որ մեկ կամ երկու տարի առաջ Նիկոլ Փաշինյանը ներկայացնում էր բարձրագույն դատական խորհրդում փոփոխությունները Վարդազարյանի տեսքով, որ ահա տեսեք ինչ փոփոխություններ են լինելու, որոշակի ժամանակ հետո այսօրվա փոփոխությունների մասին է ափսոսանքով արձանագրելու, որովհետև ձևական փոփոխություններ են իրականացվում առանց խորքային ուսումնասիրությունների, հետազոտությունների։ Հասարակությունն ուզում է ընդամենը արդար դատական համակարգ։ Այն մարդիկ, որոնք ի վիճակի չեն ապահովելու այդպիսի համակարգ, ինչքան ուզում եք նրանց տեղերով փոխեք, եթե խոսքն ուժեղ ձեռքի մասին է, կներեք, նախկին իշխանությունների մեջ այնքան ուժեղ ձեռքեր կան, բերեք բոլորին վերադարձնենք։ Վլադիմիր Գասպարյանը պակաս ուժեղ ձեռք ուներ, Գագիկ Բեգլարյանը պակաս ուժեղ ձեռք ուներ, Լիսկան պակաս ուժեղ ձեռք ուներ։ Բերեք բոլորին վերադարձնենք, տեսեք ինչ կանեն։ Չի կարելի նման պատկերացումներով դատական իշխանության որակական փոփոխությունների մասին խոսել։